Սեղան ենք պատրաստում Միքայելի 8 ամյակի համար։ Անցած տարի ծնունդը այնքան լավ էր անցել, որ ուզում էր այս տարի էլ նույնությամբ կրկնել։ Ես էլ որոշեցի մանրամասն ձեզ ներկայացնել, թե ինչին ուշադրություն դարձնեք մանկական ծնունդը բացօթյա նշելու ժամանակ։ Սեղանները պատրաստ են, հյուրերը տեղում են, սկսվում է իդեալական փարթին։ Այս կյանքում ամենալավ բանը երեխայի երազանքը կատարելն է։ Սննդի մեծ մասը վստահել էինք Պիցցա դե Մարիային։ Վայրը ամենասիրուն Մագնոլիա պարկն է, որն ապահովում է անվտանգ ու ջերմ միջավայր։ Այ հիմա ամենասպասված պահն է։ Happy, happy birthday, էս պահը կմնա, այսօր քո ծնունդն ա, բոլորը կիմանան։ Երեխաները մի քանի ժամ վայելեցին տաքացվող լողավազանը, որից հետո մեզ միացան Լոլի Փարթիի աղջիկները, ովքեր կազմակերպեցին ժամանցային խաղեր ու ավելի իդեալական դարձրեցին օրը։ Թեմատիկ ու հեքիաթային տորթը վստահել էինք Դան Դեսերտին։ Երեխաների և մամաների գնալուց հետո մեզ միացան մեր մյուս ընկերները և մեր քեֆը շարունակվեց մինչև ուշ գիշեր։ Արդեն կադրերից պարզ է, չէ՞, թե որքան իդեալական օր ենք ունեցել։